Շենգավիթ բժշկական կենտրոնում սրտի բացառիկ վիրահատություն է տեղի ունեցել։ Պացիենտին հուլիսի 9-ի ուշերեկոյան հիվանդանոց են տեղափոխել անգիտակից։ Սրտի ուղղությամբ դանակի հարվածն այնքան ուժգին է եղել, որ կողոսկրերից կոտրվածքներ են առաջացել։ Վիրաբույժների, սրտաբանների և անեսթեզիոլոգ ռեանիմատոլոգների կողմից շատ արագ զնվել է, դրվել է ախտորոշում կրծքավանդակի ձախ կեսի կտրած սակած թափանցող վերք, սրտի թափանցող վնասումով պրոֆուզ արնահոսություն, հեմորագիկ և տրավմատիկ շոկ ծանր աստիճանի։ Վիրաբույժը նշում է, դեպքի մասին իմանալով անմիջապես տապել է բժշկական կենտրոն։ Իհարկե բժիշկների պրոֆեսիոնալիզմն էլ մեծ նշանակություն ունի, հասցրեցինք նախասիրտը կարել, արյուն փոխներ արկել, չնայած որ երկու անգամ սրտի կանգ ենք ունեցել, բայց հաջողվեց ռիթմը վերականգնել և հիվանդին փրկել։ Վիրահատությունը 3 ժամ է տևել։ Շենգավիթ բժշկական կենտրոնի բժիշկներին օգնության ձեռք է մեկնել Աստղիկ բժշկական կենտրոնի կրծքային վիրաբուժության բաժնի վարիշ Գևորգ Ոսկանյանը։ Հարություն Կարապետյանը կենտրոնի վիրաբույժներից է, ով դեպքի օրը հերթապահ է եղել։ Մենք լինելով մասնակցությամբ ընդհանուր վիրաբույժ, հազվադեպ է լինում, որ շփվում ենք սրտի և կրծքավանդակի վնասվածքների հետ։ Եղել է պրակտիկայի ընթացքում տեսել ենք, բայց որ անմիջապես կատարենք նմանատիպ վիրահատություն կամ գործողություն չի եղել։ Սրտաբան Վազգեն Քալանթարյանի պրակտիկայում դեպքը ևս բացառիկ էր։ Սրտից արունահոսությունը կանգնեցնելուց հետո գրանցվել է սրտի կանգ։ Այդ ընթացքում անընդհատ իրականացվել է սրտի ուղղակի մերսում, որից հետո մոտավորապես 10 րոպեվա ընթացքում հաջողվել է վերականգնել սրտի կանոնավոր ռիթմը, ու վիրաբույժները շարունակել են իրենց գործը, արունացումը լրիվ դադարեցնելով, վերքը մշակելով։ Պացիենտ Արսեն Պողոսյանն է, դեպքի մասին շատ բան չի հիշում։ Ոնց էր ուզում էի խոչընդոտ էի, որ կռիվ չլինի, ինձ ասավ, այտենց, չգիտեմ ով ոնց, բայց ինձ ասավ, դեպքը այդքանը կարամ ասեմ, դաժե չգիտեմ ում կողմից ինչ, մի խոսքով խառը վիճակեր, ուզում էին ենց լներ, որ հանդարտվեին։ Նա էլ շնորհակալ է բժիշկներին իրեն երկրորդ կյանք նվիրելու համար, իսկ բժիշկները գոհ են, որ նման վիրահատություն են անցկացրել, ունեն հրաշալի արդյունք և շատ շուտով հիվանդին բժշկական կենտրոնից դուրս կգրեն։